ეს ამშვა გადავასრო 20000 უთავი და მესობრე ეცდება და კიდევ ვარკეც ორი ეს მანი ფედერალურს აცხსდა ასენგან 100% უცეშნარე ვაჭარბულ მან ამ პაიმა ერთ ეგოცი ნორმალ მე ეთარც უშადლავა ეს დროჩი 80% ვინკა ჯარმასთანო ინგნელ ტრანსპორტი გნუ ასმე ვარ ფინანსական პაიმანները չեն երիքում ფინანსը չկա որտիսի 100% վճարում ստանան իսկ մենք էլ չկա հասարակական տրանսպորտ ուզած չուզած տաքսիներով կամ սեփական մեքենաներով ենք երթևեկում ու մեր ստացած աշխատավարձն էլ ենքան քիչ է եթե անգամ աշխատավարձը դնենք այդ ճանապարհածախսի վրա տաքսով չեն կարող գնալ դալ այդ ճանապարհները քանի որ շատ անբարեկարգ վիճակում են գտնվում պատահում է որ թեկուզ եւ ձմռանը սառածա լինում կամ չգիտեմ ճանապարհին ինչ որ մեքենայի անսարքությունա լինում պատահում է որ իրոք ուշան մեկ դասերից նախնին ասեմ որվա հասարակական տրանսպորտի վարձն է այսինքն 500 դրամ կամ 600 դրամ այդ ձևով էր վճարվում օրվա համար։ Հիմա տրվում է նույն վճարը։ Նույն վճարը, բայց իրեն գալիս են մասնավոր տրանսպորտը։ Բայց այդտեղ ամենամեծ խնդիրը եւ գյուղի համար, եւ դպրոցի համար տրանսպորտային հաղորդակցության խնդիրն է։ Ուել ելով կգա այս գյուղում աշխատելու։ Էլ որ մասն է դեպքը։ Զորաբար գյուղի կրթության վրա աչք են փակում, բայց 4 աշակերտից 2-ս առանց որից է մեկի մոտ պարապելու պետական համալսարանն ունեն։ Այս տարի աշակերտ ունենք, որ ուզում է օտալեզու բուհուն քնություն պետք է տա, բայց այս տարի օտալեզուն չի ուսուցանում, որտեղ ու ճիշտ ասում է 10-12 ժամ ունեմ։ Էդ էլ եղածը պետք է ես ճանապարհածախտամ, բայց իմ ընտանիքը ինչո՞ւ պահեմ։ Խնդրան խոհենք բարձրապես։ Գալիս եմ ստեղ խնդրում եմ արի ասում ինչքան փող է ստանում, ես հարցում եմ ինչքան է ստանում, ասում եմ 25000 ասում եմ այս ինչ։ Չեմ հավատում որ կգա որևէ մեկը կլինի մի օր որ աշխատության մասնագետ կգա 6 ժամի համար աշխատի եւ կստանա 25000 դրամ ու տաքսիով կգնա գա շաբաթական 2 օր։ Չեմ որտեղ միշտ 4 ժամից հետո եմ գնում։